Այսօր առավոտից ոստիկանական մեծ ուժեր են կենտրոնացած կառավարության 3-րդ մասնաշենքի շուրջը։ Պատճառը ընդդիմության երեկվա երթի ժամանակ արված հայտարարությունն է, ըստ որի հայրենիքի փրկության շարժում նախաձեռնությունը կեսօրին մոտ շրջափակելու է այդ շենքի մուտքերը, թույլ չտալու համար, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը մտնի այնտեղ։ Երակողմ հայտարարությունից գրեթե 4 ամիս անց հայ ռազմագերիներն ու պատանդները դեռ շարունակում են մնալ պատանդության մեջ, դա նշանակում է, որ Ադրբեջանը չի կատարել բոլոր ռազմագերիների եւ պատանդներին վերադարձնելու իր հանձնառությունը։ Այս մասին արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը հայտարարել է ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի 46-րդ նստաշրջանի հանդիպմանը։ Ադրբեջանցիները նույնպես օգտվում են Մարտակերտ քարվաճար ճանապարից, որի մի մասը շարունակում է մնալ Արցախի վերահսկողության տակ, այս մասին պարզաբանում է տարածել Արցախի նախագահի խոսնակ Լուսինե Ավանեսյանը։ Նա նշել է, որ ադրբեջանցիները արցախյան հատվածով անցնում են ռուսական կողմի ուղեկցությամբ։ Խոսնակը նաև տեղեկացրել է, որ ադրբեջանցիների անցումները ներկայում հաճախացել են, քանի որ նրանք շինանյութ են տեղափոխում քարվաճար։ Թարթարի ադրբեջանցի մի բնակիչ հականի պայթունից ծանր վիրավորում է ստացել, ադրբեջանական լրատվամիջոցները հայտնում են, որ դեպքը եղել է Բորսունլու գյուղում, որը Գյանջայի մոտակայքում է։ Արցախի արտակարգ իրավիճակների ծառայությունը իրազեկում է, որ սակրավորական ջոկատները չպայթած զենք զինամթերքի վնասազերծման աշխատանքներ են նախատեսում Մարտակերտ քաղաքի, ինչպես նաև Ճանկաթաղ, Մոխրաթաղ և Մաղավուզ համայնքների մոտակայքում։ 2021 թվականի առաջին կիսամյակում Ռուսաստանում դեպի Հայաստան ավիատոմսերը մեծ պահանջարկ ունեն ռուսաստանցի ճանապարհորդների շրջանում, հայտնել է 10-ը։ Այս ուղղությամբ պատճառվել է արտասահմանյան բոլոր ուղղությունների տոմսերի շուրջ 20%-ը։ Վրաստանում ձերբակալել են նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլի կուսակցության ղեկավար Նիկա Մելիային, Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան հինգշաբթի հրաժարականներ տվել հենց Մելիայի հարցում թիմի հետ տարաձայնությունների պատճառով։